Ազգային ժողովի նախկին պատգամավոր Սասուն Ջոկատի հրամանատար 2008-ի մարտի 1-յան իրադարձությունների հետևանքով 3 տարի կալանավայրում անցկացրած Սասուն Միքայելյանը մեզ հետ զրույցում այսօր հայտարարեց, որ պայքարելու է Հրազդանի քաղաքապետի արդար ընտրությունների համար և չի հանդուրժելու որևէ ընտրակեղծիք։ Հրազդանում քաղաքապետի ընտրությունները նախատեսված են փետրվարի 12-ին։ Անցած շաբաթավերջին հայտնի դարձավ, որ Սասուն Միքայելյանը առաջադրվելու է այդ ընտրություններում։ Որոշումը կայացվել է քաղաքացիների հետ հանդիպման ժամանակ։ Նրանք են իրեն հորդորել, ասաց Միքայելյանը, համոզված է, որ արդար ընտրությունների դեպքում կհաղթի։ Իմ ժողովրդի կանխնա չեմ կարող հակառակեմ, ամեն ինչ ուզում եմ քաղաք սարքել, այն քաղաք շատ լավ վիճակի մեջ է, ընդհանուր քաղաքի տեսքն է շատ ծանր վիճակում, ամեն ինչով ուզում եմ քաղաքը տեսքի բերեմ, ուզում եմ քաղաք սարքեմ, որ մեր երեխեքին լոկալ են նորմալ քաղաքում մարդիկ որ մտնեն այդ քաղաքից դան քաղաքը։ Հրազդանի քաղաքապետի պաշտոնում առաջադրվելու ցանկություն է հայտնել նաև գործող քաղաքապետ հանրապետական Արամ Դանիելյան, ով Հրազդանը ղեկավարում է արդեն շուրջ 10 տարի 2002 թվականից, 3 անգամ ընտրվել է և 4 ժամկետն էլ է մտադիր պաշտոնավարել։ Դիրաս միակ այս տարիների ընթացքում գործնեություն է դարձել բաժանել ու կերտիկներ անել, չեմ թողել փողել բաժանել, պատերազմ եմ հայտարարելու, եթե հանգարց փորձեն ինչ-որ կերտիկներ անել։ Ընտրություն արդար, ես էլ ես երկրի համար կյանք դրաս տաղայմ է, են սկզբից են 88 թվականից մինչև իսուր, միշտ էլ եմ ժողովրդի կողքին, բնականագիտեք էլ է, տեղական ինքնակառավարման մարմիններ ես եմ ձևավորել, առաջ քաղաքապետն եմ էլ է, Հրազդան քաղաքի, ես թույլ չեմ տա, իմ ապրած կյանքը թույլ չի տա, որ իմ դեմ կեղծիքներ անեն։ Ձեր կարծիքով շատ անակնկալ է իշխանությունների համար ձեր առաջադրումը։ Իրանց համար էլ անակնկալ է, տեղական իշխանիկների չին պատկերացնել, որ կարող համաձայնեն դնեն տեկնացնում։ Վկայակոչելով իշխանությունների հայտարարությունները, որ Հայաստանում առաջիկա ընտրություններն անցկացվելու են արդար ու թափանցիկ, Սասուն Միքայելյանը կարծում էր, որ Հրազդանի քաղաքապետի ընտրությունները լավ առիթ են աշխարհին դա ապացուցելու համար։ Նա առաջարկում է անհրաժեշտության դեպքում տեղամասային հանձնաժողովների կազմը համալրել Երևանից բերված անծանոթ մարդկանցով։ Ձեր կարծիքով այնտեղի հանձնաժողովները չեն կարող արդար ընտրություններ ապահովել։ Իրաց միակ հիմնականն է տավար հանձնաժողովները ու կերցեն։ Այդ իրենց դպրոցներն են, հա, իրենց մանկական։ Հա, դե լարի վինաստը, գիտես ես, ոչ մարզպետի հետ ունեմ, ոչ քաղաքապետի հետ։ Մարզպետ ես քաղաքապետին, հա, բախ պաշպանը։ Հոր դե, բաղ ու պետի պաշպանի։ Հանձնաժողովները Կոտայքի հանրապետական մարզպետ Կովալենկո Շահկալդյանը մեզ հետ զրույցում հաստատեց, որ Հրազդանի քաղաքապետի առաջիկա ընտրություններում սատարելու է գործող քաղաքապետին, հանրապետականի տարածքային կառույցի ղեկավար Արամ Դանիելյանին։ Քաղաքապետ Արամ Դանիելյանը ևս մեզ հետ զրույցում չեր կասկածում, որ Հրազդանի քաղաքացիները իր աշխատանքը կգնահատեն, ասաց, որ երաշխավորելու է թափանցիկ ընտրությունները և Սասուն Միքայելյանի առաջադրումից անհանգստացած չէ։ Սասուն Միքայելյանը, ես ցանկացած իրադրած թեկնածուի ժամանակ իր բոլոր ընտրություններում ես հաղթել եմ։ Քաղաքապետի ընտրություններում Սասուն Միքայելյանը միշտ սատարել է այդ թեկնածուի և այդ սատարելու ընթացքում ինք հաջողության ենք հասել։ Իսկ արդար ընտրություններով եք հաղթել։ Այո։ Ոչ մի կեղծիք չի եղել։ Իրանք ողքարկել են ընտրություններին և տեսել են, որ իրոք արդար են։ Այս անգամ էլ եք մտադիր արդար ընտրություններով ընտրվել։ Սոցիալապես անապահով ընտանիքներին կառավարության որպես Ամանորյա նվեր 3 շիշ բուսական յուղն արդեն բաշխում են։ Գյումրից ավելի քան 10,000 ընտանիքի այն բաժին կհասնի բաշխումն իրականացնում են սոցիալական ծառայությունները։ Ընդամենը 1 խանութից այն Գյումրիում բաշխում ու վաղ առավոտից ոմանց ասելով ժամը 6-ից եկել հեշտ էին պահել։ Վերջիններս դժգոհում էին, թե բան ու կորս թողել ու օրը հերթի մեջ են անցկացնում։ Ես չունեմ։
Հաճույք, հաճույք։ Ոայ, ոայ, անամո։ Ձեդը։ Ոայ, հան, երնի խոբնեմ ու իշխանը։ Երցիս կդա։ Ինչքան ժամանակ է հերթեք կանգնել։ 3 ժամ էս տեղ եմ էլի։ Ու դեր որտեղ է ձեր հերթը։ Շատ ունեք որ ասեք։ Ես չեմ կարող ես մտնել մեջը։ Կարողացաք ստանալ ձեդը։ Շատը բերել եմ։ Շորես հակիցս ելավ։ Այդքան հերթ էր, հա, չէին թողնում։ Էպես հերթ էր ձեզ։ Աննը դուս գալ։ Էս 3 շիշ ձեդը ինչ է փոխելու ձեզ համար։ Ինչ է։ Էս 3 շիշը ինչ է ձեզ համար ձեդը։ Ինչ բան։ Որևէ փոփոխություն չի տա էս։ Ինչ փոփոխություն դիտի տա։ Մար դարվան նվեր էր, հա, էս։ Հա, նոր դարվան նվեր։ Ավրակը ցանկացել է, բայց նոր դարվան նվեր կա։ Այն օրվանից, երբ կառավարությունը որոշեց 3 շիշ բուսական յուղ որպես նվեր տրամադրել սոցիալապես անապահով ընտանիքներին, խոսվում էր, որ ձեթը ժամկետ անցել։ Տարայի վրա մակնշված ժամկետում նշված էր, որ այն ուժի մեջ է մինչև 2012-ի ապրիլ ամիսը։ Լավ նվեր է սա։ Չեղասեղից ինչս է, Մարդիկ ջան։ Այս 3 շիշ ձեթը ձեր սոցիալական վիճակի մեջ ինչ է փոխելու։ Ինչ բանը չի փոխի, բայց որ տվել են, որ հասել են, մենք էլ ստացել ենք, էլի շնորհակալ ենք։ Ես ինչս եմ, միտվա վիճակը, պայմանները, դուք չգիտեք, մեզնից ավելի լավ տեղյակեք, ես ինչս եմ։ Վերջին անգամ սոցիալապես անապահով ընտանիքներին 5-6 տարի առաջ էր սնունդ բաշխվել։ Գյումրի 2 սոտ ծառայության պետ Էդուարդ Բաղրամյանին հարցրի, միթե հնարավոր չէր բաշխումն իրականացնել մի քանի կետից, որ նման հերթեր չգոյանային։ Մենք ընտրել ենք այո, ամենակարճ եւ արագ ճանապարհը, մանավանդ որ դուք շատ լավ գիտեք, որ ես արդեն ասացի, որ երկար ժամանակին մենք դրանով չենք զբաղվում, փաստորեն ունենք ընդամենը ազատ մեկ խանութ։ Եվ օգտվել ենք այդ փաստորեն ուժերի հնարավորության սահմանում կազմակերպել աշխատանքները։ Բաշխումը արդեն սկսված է շաբաթ օրվանից, կարողացել ենք շատ արագ կազմակերպել, որովհետև այս տարվա համար նախատոնական փաստորեն օգնությունը իր նպատակին ծառայի։ Նպատակը դա է արագ սկսելու։ Այս պահին ճիշտ է, հերթը բավականին շատ է, բայց առաջիկա 1-2 օրվա ընթացքում իմ կարծիքով արդեն կքչանա։ Եվ դրան պիտի նպաստի, ես պետք է տեղյակ պահեմ նաև, որ ժամկետ չի սահմանված պաստորեն օգնությունը պաշխելու համար, այն ժամկետ, այսինքն մինչև վերջի քաղաքացին կարող է ցանկացած ժամանակահատվածում հետագայում ստանալ իրեն նախատեսված օգնության չափաքանակը։ Ամեն դեպքում սոցիալապես անապահով ընտանիքը պատրաստ է նույնիսկ մի քանի օր հերթ կանգնել, օր առաջ նվերը ստանալ ու տուն տանել։ Նորաշեն 2007 սպառողական կոոպերատիվի հետ շուրջ 3 տարի առաջ արքուվաճարքի եւ նախավճարի պայմանագիր կնքած մոտ 2 տասնյակ քաղաքացիները այսօր հավաքվել էին Հանրապետության նախագահի նստավայրի առջև։ Նրանց այդ տեղեր բերել, ինչպես իրենք ասացին, հատուկ քնչական ծառայության ոչ իրենց օգտին կայացված որոշումը։ Նոյեմբերի 11-ին հատուկ քնչական ծառայության քննիչ Վաղինակ Ջանազյանը որոշում է կայացրել Դավիթ Բեգլարյանի հանդեպ, որ Դավիթ Բեգլարյանը տոկոսով գումարը վերցրեց, սակայն եկամուտներ չի ստացել։ Իսկ նոյեմբերի 15-ին որոշումը ավագ քննիչ ավագ դատախազ, գլխավոր դատախազ Հարությունյանը որոշումը փոխել է Դավիթ Բեգլարյանի օգտին։ Իհարկե ապացույցներ եւ հիմքեր չկան, հաշվի չեն առնվել Արմեն Թադևոսյանի եւ Լովա Սամվելյանի ցուցմունքները, որտեղ պարզ ասվում է, մենք բոլոր ցուցմունքներն ունենք, պարզ ասվում է, որ Դավիթ Բեգլարյանը տոկոսով գումարի դիմաց է տվել բնակարանները։
Իդեպ Դավիթ Բեգլարյանը ազգային ժողովի պատգամավոր հանրապետական կուսակցության խորհրդի անդամ Հերմինե Նաղդալյանի ամուսինն է։ Նորաշեն 2007 սպառողական կոոպերատիվի անդամների խոսքով այս պահին 8 բնակարան խոշոր գումարի դիմաց դեռևս գտնվում է Հերմինե Նաղդալյանի ամուսնու Դավիթ Բեգլարյանի ձեռքում։ Ակցիայի մասնակիցները նախագահի աշխատակազմի քաղաքացիների ընդունելության և նամակների բաժին հանձնեցին իրենց ստորագրություններով նամակը, հույսով, որ իրենց նամակն անարձագանք չի մնա։ Խնդրում ենք մեզ օգնի, պարոն նախագահը, աջակցի։ Հակառակ դեպքում մենք կհրաժարվենք մեր քաղաքացիությունից և ընտրություններին չենք մասնակցի։ Սա է մեր բողոքի ակցիան։ Հիշեցնենք, որ կառավարության որոշմամբ դեռևս 2009 թվականին 500,000 դոլարին համարժեք դրամի բյուջետային երաշխիք էր տրամադրվել Նորաշեն 2007 կառուցապատող ընկերությանը Երևանի Աջափնյակ համայնքի Գևորգ Չաուշի 14/3 հասցեում կառուցվող բազմաբնակարան շենքի շինարարական աշխատանքներն ավարտին հասցնելու համար, սակայն տուժած քաղաքացիների խոսքով շենքի շինարարությունը մինչ օրս ամբողջովին ավարտված չէ։ Տոնական օրերին տունը զարդարելու և երեխաներին ուրախություն պատճառելու ուղղակի մի քանի օրվա հաճույքի համար անտառից եղևնի կտրելը համաձայն է կանխիղճ արարք է։ Սկզբում զարդարում ենք այն ուրախանում, հետո նույն տրամադրությամբ կամ տոնական սեղանների պատճառով մի քիչ հոգնած դեմքի արտահայտությամբ նետում ենք աղբանոց՝ վնասբնությանն ու մարդկությանը։ Այս խնդրով մտահոգված կազմակերպությունները պատահական չէ, որ արդեն 4-րդ տարին ձմեռային փառատոնի շրջանակներում Սիրահարների այգում կազմակերպում են բնապահպանական տոնածառ մրցույթ։ Ստեղծագործական տոնածառ դա պայմաններից մեկն է, պետք է կրեատիվ լինել ստեղծագործական օրիգինալ տարբերվեր մյուսներից, և երկրորդ կարևոր հանգամանքը, որ վերամշակված նյութերով օգտագործած լիներ, պատրաստված լիներ տոնածառը։ Երևանի Եվրոպական ուսանողների ֆորում երիտասարդական հասարակական կազմակերպության նախագահ Արմեն Ագմինասյանցը նշում է, որ մրցույթին մասնակցում են երկրորդ անգամ։ Սկզբում մտածված էր տոնածառի պատրաստման մեկ այլ գաղափար, կազմակերպության 5 անդամներով տանջվեցին, բայց ցրտի դեմ պայքարել այդպես էլ չկարողացան։ Մենք որոշել էինք տոնածառ պատրաստել աղբից, կենցաղային պարզապես աղբից, հիմքը նրա պատերի պաստառ է։ Իսկ մյուս զարդարանքը կատարել ենք պարզ փաթեթավորման թղթով, օգտագործված փաթեթավորման թղթով, մեր բախտից լավ եղավ, մեր աղջիկներից մեկը կազմակերպության նվեր է ստացել, և այդտեղ պարզապես մեծ քանակությամբ այս փաթեթավորման թուղթ էր մնացել, և որոշեցինք պարզապես այդ տարբերակով այս տարի զարդարել, և ինքը ինձ թվում է բավականին գեղեցիկ ստացվեց, իմ դուրը համենայն դեպքում անցած տարվանից ավելի շատ է գալիս։ Հայաստանում արդեն 22 տարի գործունեություն ծավալող ԱԻՍԵԿ կազմակերպության նախագահ Սարգիս Խոնյանը նշում է, որ իրենք ևս մասնակցում են երկրորդ անգամ, և այս անգամ տոնածառը զարդարել են 110 դրոշներով։ Առաջարկները շատ տարբեր էին, բայց որոշեցինք վերցնել հենց դրոշները, որպեսզի ցույց տանք, որ ԱԻՍԵԿ-ը աշխարհի ամենամեծն է, երիտասարդական կազմակերպությունն է և 110 երկրներում գործում։ Որոշեցինք այսպես ներկայացնել, որպես աշխարհի տոնածառ, ամենավերևում աշխարհի երկագունն են նկարված, դրված։ Սարգիսը նշում է, որ բնապահպանական խնդիրներով մտահոգվելու առիթ ունեն նաև երիտասարդները, քանի որ դրանց լուծման համար էլ նոր գաղափարներ ու մոտեցումներ են հարկավոր։ Կաղնպապն էլ ներկա լինելով մրցույթին որոշեց խորհուրդներից մեկը, որն ամփոփված է գծիկներից մեկի մեջ, կախել տոնածառին որպես մաղթանք գալիք 2012-ի համար։ Խորհուրդներից որը կկախեք հենց այդ տոնածառի վրա, որ խորհուրդ։ Այդ խորհուրդներից ես ամենաշատը աշխատասիրությունը և համեստությունը։ Եթե աշխատասեր է լինում մարդ, եթե սիրում է բնությունը, եթե բնության հետ կապ ունի, բնությունը սիրեց, ինքնս ինքան կսիրի նաև մարդը ինքը, իրեն կսիրի իր շրջապատը, կսիրի միմյանց կսիրեն, և բնության նկատմամբ սերը շատ հեռու է, հողը, ծառը, սաղիկը, շատ շատ բան ունեն իրենց մեջ թաքված։ Եթե երեխային ի սկզբանե կապում ես հողին, նրանք շատ լավ դաստիարակություն են ստանում։ Մրցույթին ներկայացվել է 15 տոնածառ, ժյուրիի անդամները նշում են, որ հետաքրքիր մտահղացումներ կան, գնահատում են հաշվի առնելով տեսքն ու հիմքում դրված կանոնները։ Անդամներից Արոն համենայն դեպս ինքն այդպես որոշեց ներկայանալ, նշում է, որ հավանել է հատկապես կրթական համալիրների ներկայացրած տոնածառները։ Շատ սիրունիկ տոնածառը այս կանաչը արտաքին տեսքից, ճիշտ չգիտեմ ինչ նյութեր է, որ փորձեմ գնահատել, երևես ակը հարցնեմ, հստակ իմանամ։ Սարհատն էլ չնայած դեռ բոլորն ուսումնասիրել չէր հասցրել, սակայն տեսածներն էլ արդեն հավանել էր, նշում է, որ ավելի կարևորում է այն գաղափարը, որը դրված է այս մրցույթի հիմքում։
Լավ, այնց բանա էլի, այնց քաղաքային բան ավանդույթա դառնում, կամաց-կամաց վերան փառատոնը ու այս տոնածառների մեսիջն է, շատ ինքը ճիշտ է, այլ ինքը եւ ժամանակակից ինչ-որ էլեմենտ ունի, որ այդ բնապահպանական եւ մի քիչ մեզ ավելի պատասխանատու է դառնում, ու նաեւ ինչ-որ նոր մոտեցումներ է զարգացնում, ինձ թվում է բոլորը ավելի լավ է, էլի։ Մրցույթի արդյունքները կամփոփվեն դեկտեմբերի 27-ին Սիրահարների այգում։ Սառույցի մեջ յուրահատուկ տաքություն կա, ասում է քանդակագործ Հայկ Թոքմազյանը, ով Երևանի կենդանաբանական այգում ներկայացնում էր իր և իր հոր ստեղծած սառցեքանդակները։ Մաքս Լիբերթիի հետ զրույցում քանդակագործը նշեց, որ սառույցի հետ աշխատելը դժվար է, բայց հաճելի։ Սառույցը ունի լեզու, ուղղակի ինքը լեզու ունի, ինքը չի լինի քարի նման մոտեցում լինել ցույց տալ։ Դժվարությունը այն է, որ կարողանանք ուրեմն այդ սարցի կտորները կարողանանք այնպես համատեղել իրար, որպեսզի դառնա կոմպոզիցիա, որպեսզի դառնա ինչ-որ հեքիաթային մի պատկեր։ Այս անգամ քանդակագործը ստեղծել էր 3 քանդակ՝ ուխտի, գալիք տարվա խորհրդանիշ վիշապի եւ ձմեր պապի։ Հաջողության ուխտը, այսպես անվանում ասելեցի, որտեղ մի երեխա է, որ նստած է ուխտի վրա եւ կարծես թե ցանկությունն է իր մանկության երազանքների իրականացմանն է սպասում եւ ուխտը կար եւ հաջողության, հարստության, բարգավաճման սիմվոլ է եւ դա իրականություն է դառնում, այսպես է կոմպոզիցիան։ Մյուս կոմպոզիցիան վիշապը, այս ներկարվա խորհրդանիշը 2012 թվականի եւ սա ավելի այսպես շքեղ գունեղ պայծառ վառ գույներով, այսպես ասած, տրամադրությամբ, որ այդ տարի գալիք տարին կլինի ոստայն ավելի հետաքրքիր, ավելի լավ։ Քանդակները ստեղծվել են 3 օրվա ընթացքում, վարպետը նշեց, որ սառույցը ավելի կամակոր է, քան քարը եւ երբեմն ինքը տես ենթարկվում նրա կամքին։ Եվ կա ներսը ուրեմն մի հետաքրքիր ջերմություն, այդ սառը սառույցի մեջ ջերմություն կա, որը պետք է կարողանան հասկանալ։ Երբ որ սկսում ես հասկանալ, գործը ստացվում է։ Սառույցի հետ աշխատելու դժվարություններից մեկն էլ երևանյան ոչ այդքան ցուրտ կլիման է։ Տեսեք, օրվա մեջ ջերմաստիճանը մի քիչ օտականում է, սկսում է արդեն հալոց գալ։ Չի քանդի, այսինքն ինքը երի կմնա, խնդիր չի ունենա, բայց այնուամենայնիվ ինչքան ցարն է մնում, այնքան ավելի երկար է դիմանում։ Իհարկե լավ կլիներ, որ ձունը շատ լիներ, ավելի ցուրտ լիներ, դա էլ ավելի կգծվեր այդ սառցի, բայց մեր կլիմայական պայմանները այսպիսին են եւ մենք փորձելու ենք այս իրավիճակում ստեղծել։ Կենդանաբանական այգին զարդարում էր նաև այլընտրանքային տոնածառը, պատրաստված 2500 պլաստիկե շշերից եւ պոլիեթիլենային տոպրակներից։ Նպատակը իհարկե հուշել, որ պլաստիկե շշերը կարելի է այլընտրանքային տարբերակով օգտագործել, որովհետեւ ամեն դեպքում դրանք գնության մեջ շատ դժվար քայքայվող նյութեր են։ Բացի այլընտրանքային տոնածառից, այս տարի կենդանաբանական այգին ցանկացողներին տրամադրում է նաև բնական եղևնիներ, բայց ոչ թե հատած, այլ ծաղկամանով։ Գնել կամ վարձակալության վերցնել նույնիսկ եւ ամանորը դիմավորել այդ եղևնիներով։ Իսկ հետո ասեմ վերադարձնել այգի, իսկ գնան արդեն մենք կտնկենք այդ մի քանի ծառատունկերի ծրագրեր ենք իրականացնում, դրանց շրջանակում կտնկվեն։ Նախորդ տարի էլ է իրականացվել ծրագիրը, այս տարի՝ ի տարբերություն նախորդ տարվա, նախագծից ստացված ամբողջացույցն ուղղվելու է կենդանիներին։ Եվ նախորդ տարին արդեն իսկ փորձեր ու ցույց էր տվել, նախորդ տարվա օրինակ բոլոր ծառերը երաբլուրում հետո տնկվեցին։ Ավելի չեն դուր եկավ։ Որը հատկապես տոնածառը։ Տոնածառը։ Ինձ դուր եկավ հիմնականում Հիսուս Քրիստոսի ծննդյան պատկերը։ Սիրում եմ այդպիսի պատկերներ եւ իսկում եմ, որ այսպիսի տոնածառներ ավելի ճիշտ է դնել։ Ես ինքս շատ եմ սիրում բնական եղևնիներ, բայց ունեմ հայաթում դրանք, իսկ տանը զարդարում եմ արհեստական եղևնիներ։ Ես արշակ օգնացեմ արհեստական տոնածառին, ես տոնածառնով ճիշտ կլինի դրսում զմայլվել։